հերարցակումա դահլիճից համացանցային ամեկ պլյուս հերուստանգերությունը իրականացնում է ուղիղ հերարցակում եւ մենք այսօր մեր 4-րդ լիագումար նիստում պետք է ներկայացնենք ձեզ մեր միասնական ընտրական շտաբի ապրիլի 25-ին կայացած նիստի որոշումները, ինչպես նաև քննարկենք այն աշխատանքները, որոնք մտադիր ենք ծավալել ընտրարշավի եզրափակիչ փուլում, որովհետև մինչև ընտրություններ մնացել է ընդամենը 10 օր, ավելի քիչ նույնիսկ։ Մեզ համար այս ընթացքում համար առաջի հարց է եղել ընտրացուցակների խնդիրը։ Ընտրացուցակները ակնհայտորեն ուրճացված են և խոսքը գնում է այնպիսի մեծ թվերի մասին, որոնք եթե այդ վիրտուալ ընտրողները չմաքրվեն ընտրացուցակներից, ապա ընտրությունները արժեզրկվելու են և մենք ունենք մտահոգություն հենց այդ կապակցությամբ և եթե դուք ուշադիր հետևել եք հունվարից սկսված հանրային վերահսկողության խնդրին նվիրված մեր լսումներին, ապա այդ լսումների մեջով կարմիր թելի նման անցնում էր ահա այդ մտահոգությունը ընտրացուցակների, այդ մտահոգությունը մերյալ ոգիների ընտրացուցակներում ընդգրկման, վիրտուալ ընտրողների ընդգրկման, գոյություն չունեցող ընտրողների ընդգրկման միջոցով ընտրությունները կեղծելու հնարավորության, բացառելու մասին։ Ինչ միջոցներով դա հնարավոր է անել։ Եվ ամսի 25-ին կայացած միասնական շտաբի նիստում այդ հարցը ամենայն լրջությամբ քննարկվեց և շտաբը եկավ այն հայտարարի, որ ստեղծված պայմաններում միակ հնարավորությունը բացառել ընտրակեղծիքները, ահա այդ մոտավորապես 400 000 մեր հաշվարկներով գոյություն չունեցող ընտրողների մասնակցությունը լծակ, արդյունքը ապահովելու լծակ դարձնելու համար իշխող ուժի կողմից, բացառելու ահա այդ հնարավորությունը միակ ուղին է դա հասնել նրան, որպեսզի ընտրությունների մասնակիցների ցուցակները հրապարակվեն։ Եվ մենք միասնական շտաբը գտավ, որ այդ հնարավորությունը պայմանավորված կլինի միայն եթե սահմանադրական դատարանը այդ հնարավորությունը կիրականացվի, եթե սահմանադրական դատարանը համապատասխան որոշում կայացնի և դրա համար միակ միջոցը դա ազգային ժողովի կազմի 1/5-րդի, այսինքն 27 պատգամավորի դիմումն է սահմանադրական դատարան։ Եվ քանի որ շտաբի հիմնադիր 4 զուսակցություններից 3-ը ունեն խորհրդարանական խմբակցություններ, ապա այդ խնդիրը կարող է լուծվել նրանց
սահմանադրական դատարան դիմելու միջոցով, որպեսզի սահմանադրական դատարան արագացված ընթացակարգով նայի ահա այդ դիմումը ճանաչելու հակասող սահմանադրությանը այն ընտրական օրենսգրքի այն կետերը, որոնք արգելափակում են ընտրացուցակների հրապարակումը։ Խոսքը չի գնում քվեարկության գաղտնիությունը կասկածի տակ վերցնելու մասին, որովհետև քվեարկության գաղտնիությունը ապահովում է այն բանով, որ ընտրողը մնալով մենակ ընտրա բյուլետենի հետ կատարում է իր ընտրությունը եւ ոչ ոք այդ ընտրության մասին չի իմանում։ Խոսքը գնում է այն, չի կարելի նույնացնել քվեարկության գաղտնիությունը եւ ընտրությունների մասնակցության գաղտնիությունը։ Ընտրությունների մասնակցության գաղտնիությունը չի ամրագրված որևէ չի ամրագրված սահմանադրության մեջ։ Ամրագրված է քվեարկության գաղտնիությունը, բայց ընտրությունների մասնակցության գաղտնիությունը չի ամրագրված եւ չի կարող ամրագրվել, քանի որ մարդը դուրս է գալիս տնից, բաց գնում է ընտրատեղամաս, այսինքն նրա մասնակցությունը ոչ թե դիմակով է գնում է բացի է բաց եւ մասնակցում է ընտրություններին։ Չի կարելի նույնացնել ընտրությունների մասնակցությունը եւ քվեարկության գաղտնիությունը։ Շտաբի որոշմամբ մենք նաեւ ընտրել ենք այն հայտնի իրավաբանին, ով այստեղ ներկա է, Վահե Գրիգորյանին, ով լուրջ փորձառություն ունի նաև որպես և իրավագետ, և իրավապաշտպան, և կարողանա շտաբի մաս կազմող կուսակցություններին անդամակցող ազգային ժողովի պատգամավորների լիազորությամբ ներկայացնելու սահմանադրական դատարանում ահա այս դիմումը սահմանադրությանը հակասող ճանաչելու մասին ընտրական օրենսգրքի այն կետերը, որոնք արգելափակում են ընտրացուցակների հրապարակումը, ինչը հնարավորություն կտար հասարակությանը որոշելու, թե որքանով են արժանահավատ ընտրությունների արդյունքները եւ վերահսկելու ընտրությունների ռեալ բազան, ընտրողների քվեի քանակությունը, որովհետեւ ի վերջո իշխանությունը ձևավորվում է ընտրությունների միջոցով եւ ժողովուրդը իշխանության ձևավորման սուբյեկտ է, որովհետեւ հնարավորություն ունի մասնակցելու ընտրություններին եւ պետք է արժանահավատ լինի բոլորի համար այդ մասնակցության տվյալը, ընտրողների մասնակցության ընտրություններին տեղեկատվությունը։ Ես սրանով ավարտելով այս ինֆորմացիան, ավելի մանրամասն շտաբի անդամները կներկայացնեն այս մեր քննարկումների, այս մեր լիագումար նիստի ընթացքում ավելի մանրամասն կներկայացնեն այն աշխատանքները, որոնք կատարվել են մինչև հիմա եւ որոնք հանդիպել են լուրջ խոչընդոտների, եւ նաեւ մենք պետք է ընդհանրապես ներկայացնենք այս քննարկումների, ներկայացնենք թե ինչ կարգի նոր վտանգներ գոյություն ունեն կապված այն բանի հետ, որ ընտրակեղծիքների տեխնոլոգիաները մեզանում շարունակում են զարգանալ։ Այդ մենք փորձում ենք արգելափակել ընդհանրապես ուրեմն այն մարդիկ, ովքեր ընտրությունից ընտրություն ընտրակեղծիքներով են զբաղվում, ինչպես են իրենց արսենալը հարստացնում, հիմա նոր ձևեր են գտել, օրինակ ազգանունների ուրեմն տարրերի հետ կապված տարբերություններ, ուրեմն տարբեր ուրեմն երանգներ, օրինակ Հովանիսյան, Հովանեսյան, Մինայով,
երկու նյով, միևնույն մարդը դառնում է 3, մեկը դառնում է 4, եւ այդ ամեն ինչը հայտնաբերվել է արդեն ընտրացուցակներում, ահա այդպիսի դեպքեր, եւ դրանք կրում են զանգվածային բնույթ։ Ես կխնդրեի այբենական կարգով Բարգավաճ Հայաստան ուսակցության ներկայացուցիչ Ես ասեմ, որ շատ բան չունեմ ավելացնելու, Մայագը կարծում եմ սպարիտ ձևով ներկայացրեց իրավիճակը, իսկապես մեր առաջ այլ ընդրանք չկա, ցուցակներում եղած անջշտությունները այնքան մեծ են, զանգվածային են, որ կամ այդ ցուցակը ամբողջությամբ պետք է վերանայվի, որի ոչ ցանկությունը գա իշխանությունների կողմից, ոչ էլ ժամանակը գա, միակ դարբերակը, որ մնում է իսկապես, որ քոնե մենք իմանանք ընդրությունների օրը, ովքեր են քվեարկել, որից հետո հանքիս պայմաններում արդեն մեր հայացողությամբ կարող ենք ստուգել, թե իսկապես այդ քվեարկողները գոյություն ունեն, թե չէ։ Եթե դա չի արվում, ելնելով իսկապես ցուցակի այս անջշտություններից, կարելի է ասել, որ արդեն հիմակվանից ընդրությունները իսկապես հավաստի չեն կարող լինել։ Հույսով եմ, որ Սահմանադրական Դատարանը ողջամիտ որոշում կայացնի, որտեղ վերջ-վերջո Հայաստանի աջորդ տարիների զարգացումը ապական առհասարակ իսկապես կախված կլինի հենց այդ որոշումից, այնպես որ կարծում եմ, որ մեզ այլ ընտրանք չկա, քան գնալ այդ ճանապարհով, Սահմանադրական ճանապարհով։ Հմայակը նշեց, որ իսկապես բազմաթիվ են ցուցակում արգա անջշտությունները, քանի ինքը մի օրինակ բերեց, ես դա մի քիչ ավելի հիմնավոր ասեմ, կոնկրետ ցուցակից վերցրած անուններ դան, որ թուք էլ ստուգեք, դա շատ հեշտ է, սա մենք ենք արել, անձնական միջոցներով նույնիսկ ես կարող եմ ասել, գիտեմ, որ այլ կուսակցություններ էլ ուսումնասիրություններ են արել և բոլորը համընկնում են, կարող եք ցուցակը, որ հրապարակվել է արդեն ընդրողների, կոմպյուտերով այս անունները դնեք և ինքները թամոզվեք, իմ ձեռի տակ եղած մի քանի 100 նմուշ է, բայց ասեմ, որ նման խախտումները ընդրացուցակում տասնյակ հազարներ են, 100 հազարից ավել է, ուղղակի պատկերացրեք, Բողոսյան Արսեն Վահակնի, 11-04-1978, գա Բաղոսյան, ոն փոխվել է այ, Բաղոսյան Արսեն Վահակնի, նույն ծննդյան տվական, Քրմաջյան Ամալիա Սուրենի, 04-07-37 թիվ, հաջորդը Ղրմաջյան Ամալիա Սուրենի, 04-07-37 թիվ, Գրիգորյան Հրաչիկ Օթայի, 29-08-58, Գրիգորյան Հրաչիկ Օլյայի, հայրանունը Օլյա է եղել նույնիսկ, 29-08-58, Եվ այսպես հավերժ, ուրեմն ազգանունի մի տարը փոխված, անունի մի տարը փոխված, հայրանունի անունը կամ մի տարը փոխված, և կամ ծննդյան թվականը մի տարի վեր, մի տարի վար։ Եվ իմ ունեցածը ընդամենը նմուշ է, նմուշ, որը 100 հատ է, բայց նման այսպիսի, ուրեմն, գիտեք, աղաղապաները, աղավաղումները, ասում եմ, տասնյակ հազարներ են։ Հիմի, այդ դեղեր կա, որ նույն հասցեն է, դեղեր կա, որ դարբեր է, բայց որ ցուցակում ես անունները դարբեր դեղեր են, այսին եթե ժամանակ չես դրել, հադուկ ծրագիր չես մշակել կոմպյուտերային, համարյա անհնար է, էլի, ոչ ոք դրա ժամանակը չունի անել, բայց մենք արել ենք, և ասում եմ շատ աղաղագող է, սա միտում է, բարձրորեն ինչ-որ մեկը հանձնարարական է ստացել, մեկից, որպեսի նստի սա անի, սա չի կարող մուտկակման ինչ-որ սխալ լինի, Բողոսյանը Բաղոսյան կլինի, եթե մի հատ լիներ, կասես մուտկակրողը ինչ-որ ոն այ է արել, սխալվելա, բայց եթե Բողոսյանը գա, եթե մի հատ էլ Բաղոսյան գա, այսին սխալի հարթ չի, սա միտում է, այդ անունը երկրորդն է, հիմի սա ոնց է օգտագործվելու, արդեն յուրաքանչյուր կարող է իր երևակայությունը օգտագործի, մենք շտաբում սա քննարկում ենք, Եվ համապատասխան ինչ-որ քայլեր կանենք, բայց առաջի ամենակարևորակույն քայլը կլինի այն, որ իսկապես մենք ունենանք ընդրողների ցուցակը, այսքան։ Իսկ թվում է
ճիշտ կլինի, մենք նույն կառնակազմ ունենանք, ավարտենք, հետո նոր հարցերը։ Այսօրվա ընթացքում մուտքագրելու ենք եւ պատգամավորները իրենց տեխնիկական հարցերը լուծելով ձևակերպումները տալով հարցին, բայց որ շտաբը որոշում է կայացրել եւ այդ որոշումը նաեւ ասեմ ձեզ ներկայացվել է 3 շտաբին մաս կազմող այն կուսակցություններին, որոնք ունեն պատգամավորական խմբակցություններ եւ ուրեմն միայն ժառանգությունն է մինչև ժամը 1-ը մեզ պետք է ասեն վերջնականապես, բայց միայն ժառանգությունն է, որ այս հարցում կապված այն հայտնի ձեզ նախապայմանների կամ այն մեկնաբանությունների, որ իրենք տալիս են, միաժամանակ, քանի որ չեն վերցնում իրենց ստորագրությունը, հետ չեն քաշում, եւ մենք էլ ունենք որոշում, որ հարցերը լուծվում են համախոհությամբ շտաբի աշխատանքներին ներկա, ուրեմն կուսակցությունների շտաբի անդամ հանդիսացող կուսակցությունների միջոցով, ապա այդ պարագայում մենք ընդամենը, սակայն ժառանգության մասնակցությունը ստորագրություններով այդ մեր դիմումին որևէ նշանակություն չունի, որովհետև անհրաժեշտ քանակությունը դիմողների ապահովում է մի բան էլ ավել։ Ես կխնդրեմ, որպեսզի Հայ ազգային կոնգրեսի ընտրական շտաբի ղեկավար Լևոն Զուրաբյանը արտահայտվի եւ իր դիտարկումները ներկայացնի մեզ այսօր ամենաշատը հուզող հարցի վերաբերյալ, ընտրացուցակների, ուրեմն հարցի, ընտրացուցակների մաքրման հնարավորությունների եւ ի վերջո այս նախաձեռնությունը, դա ես կարծում եմ իսկապես վերջի քայլն է, որը պետք է արվի, որպեսզի այդ հարցին իսկապես լուծում տրվի։ Հայ ազգային կոնգրեսը նույնպես ուսումնասիրում է ցուցակները եւ դրա համար կիրառում է տարբեր տեսակի կոմպյուտերային ծրագրեր։ Շատ հետաքրքիր փաստերի ենք հանդիպում եւ շատ շուտով մենք նաեւ կհրապարակենք մեր վերլուծությունները։ Երկու փաստի մասին այսօր կարող եմ խոսել։ Մասնավորապես անորմալ քանակ են կազմում հասցեները, որոնցում 10-ից ավելի մարդ է գրանցված։ Մենք երբ որ հրապարակենք, կտեսնենք, որ դա ուղղակի ֆանտաստիկայի ոլորտից է։ Որոշ ընտրատարածքներում մենք ունենք հետևյալ պատկերը։ Պատկերացրեք, որ ասենք 4% բնակարաններում կենտրոնացված է 20% կամ ավել ընտրողներ։ Սա նույնպես խոսում է ինչ-որ անհասկանալի վիճակագրական առումով անհասկանալի անոմալիաների մասին, բայց մեզ համար շատ հասկանալի։ Ունենք հայտնաբերած շենքեր, որոնք կամ գոյություն չունեն, կամ գտնվում են մի վիճակում, որ այնտեղ մարդը ընդհանրապես չի ապրում, բայց ընտրողները ցուցակներում ներկայացված են եւ նրանք ըստ այդ ցուցակների ապրում են այդ շենքերում։ Օրինակի համար մեր 6-րդ տարածք ընտրատարածքի թեկնածուն Ավետ Պողոսյանը, հայտնաբերելով մոտ 10 շենք, որոնք գոյություն չունեն, դիմել է ընտրատարածքային հանձնաժողովին մի խնդրանքով, որ նրանք ապահովեն ըստ օրենքի հնարավորություն քարոշչություն տանելու այդ ընտրողների հետ, որովհետև ինքը իր ուժերով չի կարողանում հայտնաբերել այդ ընտրողներին։ Ավետ Պողոսյանը դեռ դուրս այդքան էներգիա ունի, երիտասարդ է, հանդիպում է բոլոր ընտրողների հետ,
անհատապես։ Հիմա կոնկրետ ընտրողների նա չի կարողանում հանդիպել, նրանք բնության մեջ չկան։ Հիմա խնդրել է, նշել է անգամ ցուցակներում, թե որ շենքերի մասին է խոսքը, եւ խնդրել է, որ ապահովեն քարոշության հնարավորությունները այդ ընտրողների միջավայրում։ Դեռևս պատասխան չունենք, թեև գիտենք, որ լավ կանաչել են, երբ որ ստացել են այդ դիմումը։ Այս է պատկերը, եւ մեզ համար բոլորիս համար արդեն պարզ է, որ ընտրացուցակները կեղծված են, հիմնովին կեղծված են, եւ որ պատրաստում են լայնամասշտաբ կեղծարարություններ։ Դրա դեմն առնելու միակ ձևը այն է, որ Հայաստանի քաղաքացիները լիակատար վերահսկողություն, հանրային վերահսկողություն հաստատեն ընտրացուցակների վրա, մասնավորապես հնարավոր լինի որևէ միջոցով ստուգել, թե ով է իրականում եկել եւ քվեարկել ընտրության օրը։ Զավեշտը այն է, որ այսօր անգամ սահմանադրական դատարանը, անգամ մի վիճակում, երբ օրինական հայց է ներկայացված ընտրությունների արդյունքների վիճարկման համար, չի կարող ստուգել այդ մատյանները։ Այսինքն Հայաստանում գոյություն ունի մի պետական գաղտնիք, որը ավելի, ինչ ասեմ, ավելի ամուր է պահվում, քան ասենք մեր սպառազինությունների մասին տեղեկությունները։ Եվ չկա որևէ մեխանիզմ, որևէ պետական մարմին, որևէ ատյան, որը կարողանա պարզի այդ տեղեկությունները, ստանա, ստուգի այդ տեղեկությունները։ Սա մի զավեշտ է, որը նշանակում է, որ իրականում Հայաստանում անհնար է պարզել որևէ իշխանության օրինակարգությունը, լեգիտիմությունը։ Եվ սրանով խախտվում է Սահմանադրության երկրորդ հոդված համար 2-ը, որտեղ գրված է, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է եւ Հայաստանի իշխանությունը ձևավորվում է ժողովրդի կողմից։ Այդ պնդումը այսօր ոչ մի ատյան չի կարող ստուգել։ Սա մի զավեշտ է, որը պետք է վերացնել։ Եվ մի բան էլ է հասկանալի, իսկապես սա ինչ է պահվում որպես սրբության սրբոց։ Սա իրականում միակ գործիքն է, որով այս իշխանությունները կարող են անպատիժ կերպով իրականացնել իրենց ընտրակեղծարությունները, ինչպես իրականացրել են տարիներ շարունակ։ Հենց որ բացվի հանրային վերահսկողության դուռը, ընտրակեղծիքները Հայաստանում ավարտված կլինեն։ Պատրաստվել է շատ հստակ մի հայց, որը հիմնված է Սահմանադրության մի շարք հոդվածների վրա, մեկի մասին ես արդեն խոսեցի, շատ կարևոր է այն, որ Սահմանադրությունը երաշխավորում է ազատ ընտրելու իրավունքը, այս հոդվածը նույնպես խախտված է նման դրույթի կողմից, ինչպես նաև խախտված է ազատորեն տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքը։ Չկա որևէ հոդված կամ որևէ սկզբունք սահմանադրության մեջ, որը թույլ կտար նման արգելք մտցնել։ Դա չի առնչվում որևէ իրավունք, մարդու իրավունքների հիմնարար։ Չկա որևէ բան, որ պահանջեր թաքուն պահել այդ ինֆորմացիան։ Այդ ինֆորմացիան թաքուն պահելու միակ արդարացումը դա անպատժորեն ընտրակերտիկներ իրականացնելն է, ուրիշ բացատրություն գոյություն չունի։ Ուստի մենք նախաձեռնեցինք միասնական շտաբում միասին բոլորս այս գործընթացը եւ ստեղծված է մի քաղաքական նաեւ իրավիճակ, երբ հնարավոր է այդ հայցը հիմնավորված կերպով ներկայացնել սահմանադրական դատարան։ Մենք կարծում ենք, որ սահմանադրական դատարանը շատ արագ կարող է
քնարկել այդ հայցը։ Արագությունը նաև կարևոր է, որ մենք ընտրություններ մտնենք արդեն օրինական երաշխիքներով, որ մենք կարող ենք հանրային վերահսկողություն հաստատել այդ ընտրացուցակների վերաբերյալ, այդ մատյանների նկատմամբ։ Դրա համար շատ ժամանակ չի պահանջվում և սահմանադրական դատարանը պետք է ընդամենը համապատասխանի իր կոչմանը, այսինքն լինի նաև երաշխավոր օրինական ընտրությունների անցկացման առումով։ Սա է, որ ես ցանկանում եմ ասել, ցավոք սրտի մենք պատգամավոր չունենք, որ կարողանայինք այս հայցում ապահովել նաև մեր պատգամավորների ստորագրությունները, բայց հարցը ի վերջո լուծված է, ինչ վերաբերում է ժառանգությանը, մենք միասնական շտաբի որոշումը ներկայացրել ենք նաև ժառանգության պատգամավորներին, արդեն իրենցից է կախված, արդյոք իրենք միանում են այս հայցին, թե ոչ։ Ամեն դեպքում այսօր արդեն մենք մտնում ենք այս հայցով սահմանադրական դատարան։ Շնորհակալություն։ Շտաբը որոշում է կայացրել այս կարևորագույն հարցում լիազորություններ, այս կարևորագույն հայցը սահմանադրական դատարանում ներկայացնելու համար լիազորել Վահե Գրիգորյանին, հայտնի իրավագետ, իրավապաշտպան, իրավաբան, փաստաբան Վահե Գրիգորյանին, որպեսզի նա ներկայացնի հարցը սահմանադրական դատարանում մեր հայցադիմումի ներկայացումից հետո։ Ուրեմն այստեղ խոսքը գնում է այն մասին, որ այս բոլոր հարցերը քննարկվել են, կրկնում եմ, միասնական շտաբի ապրիլի 25-ին կայացած աշխատանքային նիստում, և այս որոշում անմիջապես ուրեմն ամրագրվել է, ամրապնդվել է գործնական քայլերով, կարծում եմ մենք այսօրվա ընթացքում կհասնենք մուտքագրել հայցը համապատասխան լիազորություններով Վահե Գրիգորյանին, ներկայացնելու այդ հայցը սահմանադրական դատարանում։ Ես կխնդրեմ Վահե Գրիգորյանին ավելի մանրամասն անդրադառնալ ուրեմն միասնական շտաբի հիմնադիր կուսակցությունների պատգամավորների հայցի իրավաբանական հիմքերին, և դա ներկայացնել ձեզ։ Լիազորել են ինձ ներկայացնել դիմում Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան։ Դիմումը հակիրճ ներկայացնեմ, դիմումը ներկայացվում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 101 հոդվացի առաջին մասի 3-րդ կետի հիման վրա, այսինքն սա այն կետն է, որով նախատեսված է պատգամավորների 1/5-րդի լիազորությունը դիմել Սահմանադրական դատարան։ Դիմումը ներկայացվում է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 11, 31 և 33 հոդվածներով նախատեսված այն նորմերի դեմ, որոնք նախատեսում են ընտրողների կողմից ստորագրված ցուցակների հրապարակայնության սահմանափակում։ Պետք է տեղեկացնեմ ձեզ, որ այս տեղեկությունների հրապարակայնության սահմանափակումը բացարձակ է Հայաստանի Հանրապետությունում։ Միաժամանակ տեղեկացնեմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի որևէ այլ տեղեկություն, կրկնում եմ, գոյություն չունի որևէ այլ տեղեկություն, որի նկատմամբ բացարձակ սահմանափակում կա նախատեսված։ Նույնիսկ պետական գաղտնիք պարունակող տեղեկությունները օրենքով նախատեսված դեպքերում և կարգով կարող են հրապարակվել տարբեր իրավապահ մարմիններին իրենց լիազորությունների իրականացման ընթացքում, գործառույթների իրականացնելիս, դատարաններին, դռնփակ դատական նիստերին, ընտրողներից ստորագրված ցուցակների հրապարակայնությունը բացարձակապես է գաղտնիացված Հայաստանում համանադրական դատարանը։ Ընտրությունների արդյունքում հնարավոր վեճերի լուծման ընթացքում ի վիճակի չի լինելու ծանոթանալ ընտրողների կողմից ստորագրված ցուցակներին և որևէ տեղեկություն ստանալ դրանցից։
Այլ խոսքով ստեղծվել է մի իրավիճակ, որ ընտրողների կողմից ստորագրվող ցուցակների կազմումը ինքնին, ինքնանպատակ է եւ չի ծառայում որևէ այլ նպատակի։ Այսինքն դրանք դա փաստաթղթերի մի տեսակ է, որը երբեք չի օգտագործվելու եւ ոչ մի կերպ չի օգտագործվելու։ Եվ կազմվում է ընդամենը նրա համար, որ որովհետեւ օրենքով նախատեսված է, որ այդպիսի փաստաթուղթ պիտի վարվի։ Իրականում նման փաստաթուղթի վարումը նպատակա ուղղված է եղել սահմանադրության երկրորդ հոդվածով նախատեսված ժողովրդի կողմից իշխանության իրականացման փաստմանը։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կողմից իշխանության իրականացման ընտրությունների միջոցով իշխանության իրականացման միակ առաջնային ապացույցը ընտրողների կողմից ստորագրված ցուցակներն են։ Անկախ նրանից, թե ինչ ընտրություն է կատարում ժողովուրդը, ժողովրդի կողմից այդ ընտրության կատարումը ինքնին, ընտրություններին մասնակցությունը ինքնին, փաստվում է բացառապես ընտրողների կողմից ստորագրված ցուցակներով։ Եվ ահա այս հանրային լուրջ կարևորություն պարունակող տեղեկությունները գտնվում են բացարձակ գաղտնիության կնիքի տակ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված է նաև տեղեկություններ փնտրելու և ստանալու իրավունք։ Սա նույնպես հիմնարար իրավունք է։ Եվ սահմանադիրը նաև նախատեսել է այն իրավաչափ նպատակները, որոնց բավարարման ուղղված այս իրավունքը կարող է սահմանափակվել, մասնավորապես ազգային անվտանգության նկատառումներով, մեր սահմանադրությամբ դա նշված է պետական անվտանգության, այլոց իրավունքների, սահմանադրական իրավունքների ազատությունների և այլն։ Որևէ նման իրավաչափ նպատակի բավարարմանը ուղված չէ ընտրողների ստորագրած ցուցակների հրապարակայնության բացառումը։ Ասեմ ավելին, Եվրոպական դատարանի կողմից ընդհանրապես միջազգային իրավունքում ազատ ընտրության իրավունքի և արտահայտվելու ազատության իրավունքի վերջին զարգացումները հանգեցրել են նրան, որ միջազգային դատականացյանները խիստ վերաբերմունք ունեն պետական մենաշնոր հանդիսացող տեղեկությունների նկատմամբ բացարձակ արգելք, հրապարակայնության բացարձակ արգելքին։ Մասնավորապես ստացվում է մի վիճակ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը և ընտրական հանձնաժողովներն են միայն, որոնք տեղեկություն ունեն ցուցակների մասին, այլ խոսքով պետական մարմիններն են, որ տիրապետում են այդ տեղեկությունը միայն։ Սա ուղղակիորեն հավասարեցվում է գրաքննությանը, այսինքն իրենք են, որ պիտի որոշեն, իսկ Հայաստանի պարագայում նույնիսկ իրենք չեն կարող որոշել հրապարակել այդ տեղեկությունը, այսինքն առավել ևս քառակուսի վիճակը ստացվում։ Եվ փաստորեն պետական մենաշնորը հանրային կարևորություն ունեցող այդպիսի տեղեկությունների վերաբերյալ անթույլատրելի է նաև միջազգային իրավունքի տեսանկյունից։ Ես թերևս սահմանափակվեմ այսքանով, եթե հարցեր կունենաք։ Շնորհակալություն։ Եվ երևի ես առաջնության մասին խոսեմ երկու բառ։ Այո, այո, անպայման կարևոր հարց է։ Եվ ժամանակ մենք ունենք։ Այո։ 7 օր։ Եվ ինձ լիազորած պատգամավորները նաև դիմումով միջնորդություն են ներկայացրել Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանին, որպեսզի դիմումի քննությունը լինի հնարավորինս արագ։ Սա հիմնավոր միջնորդություն այն իմաստով, որ մենք մայիսի 6-ին արդեն համապետական ընտրություն ունենք, ազգային ժողովի պատգամավորների ընտրությունը, և մինչև մայիսի 6-ը սահմանադրական դատարանի կողմից, իմ կողմից վկայակոչված ընտրական օրենսգրքի նորմերը հակասահմանադրական ճանաչվելու դեպքում, թերևս սա կլինի առաջին դեպքը վերջին 10 տարիների ընթացքում, որ ընտրողների ստորագրած ցուցակները կհրապարակվեն, և դրանով իսկ սահմանադրական դատարանը հնարավորություն կունենա ընտրությունների արդյունքում ծագած վեճերով ինքը ծանոթանալ այդ ցուցակներին։ Այլ խոսքով, եթե մինչև ամսի 6-ը սահմանադրական դատարանը այս դիմումի վերաբերյալ դիրքորոշում չարտահայտեց, ինքը նույնպես սահմանափակված է լինելու այդ ցուցակներից տեղեկություններ ստանալու և ընտրությունների արդյունքում վեճերը արդյունավետորեն լուծելու հնարավորությունից։ Սա նաև հնարավորություն է հենց սահմանադրական դատարանի համար, որպեսզի նա կարողանա իրականացնել սահմանադրության իրեն առաջադրված խնդիրը։
Ընտրական վեճերով հանդես գալ որպես արդարադատության նացիան։ Հակառակ դեպքում որևէ արդարադատության մասին խոսք չի լինի, մի փոքր իրավիճակը կնմանվի հայտնի պատմվածքի միջի դղյակին, երբ որ ամեն ինչ պատրանքային է եւ ոչինչ հստակ չի որոշվում։ Եվ թերևս այս կանը, եթե ուր որ այստեղ պետք է ժամանի Արմեն Ռուստամյանը ընտրարշավին մասնակցում է եւ դրա համար երևույթին ուշանում է, բայց հոստացել է ժամանել եւ այստեղ հարցն այն է, որտեւ այսպես ասած երկար ճանապար երկար մարշրուտով է ընդրարշավը Գորիսում այդ տեղեր, եւ մենք սպասում ենք, բայց քանի որ իսկապես այստեղ, հա, այստեղ արդեն դուք ձեզ մոտ երևի առաջացել են հարցեր, մենք ավարտենք այս մասը եւ անցնենք հարցերի, խնդրեմ։ Եկեք, եթե տեսնում եք այդ սխալները, ինչի՞ չենք մաքրում։ Ես էլ հասկանում եմ։ Մնացածը 3000 տեսակ տեխնոլոգիա կա։ Իսկ այդ սխալները կենտրոնական ընտրական հանձնելու, ինքը ասում է, ներկայացրեք, մենք ուղենք եւ այլ։ Գիտեք, մենք շատ հստակ ասում ենք, ցուցակում ցույց ենք տալիս, այս տեսի որիվումներ կա, ուզում եմ որիվում անվանեմ, առաջին։ Ինչի՞ չենք մաքրում։ Ես համաձայնում եմ, որ մեթոդաբար արված է։ Բայց ոչ ես այնքան ծերու եմ դրանից, որ չեմ ասում։ Անգեր դու։ Դու հիմա այն որ բացատրեցի, շատ ես բան ասում։ Պարոն Մուսանյան, հարցը Շերտերյանն է։ Հայտնի է որ այս դիմումը որ գնաց ոստիկանության, դերևս շտաբը նոր ձևավորվում է։ Տեխնիկական պատճառներով։ Նոր շտաբը ինքը լրացուցիչ կարող է բոլորի անունով նորից դիմում անել, դրա կարիքը չկա, եւ ուսարձյուն արդեն դիմել է։ Մենք դրան չենք միացել, որտեղ թե շտաբը չկա, մենք համարում ենք շտաբը ստեղծել, շտաբը դիմի։ Ուղղակի որ հակ ուզում եք մի քիչ առաջ քանել, իրենք երկու ուսարձյուններով արեցին, այնտեղ մենք տարակարություն չենք ունեցել։ Ես մնացածը պարոն Հովանեսյանը արդեն ասել է։ Հիմա ՆՎԿ խնդրակցությունը պարոն Հովանեսյանը ասեց, իրավաբանը գա, եթե լինի դիմեմ։ Ուրեմն, երբ որ մինչև որ, այո։ Ուրեմն, Ընդրարշավ է, հասկանալի պատճառներով կարող է լինել մի քանիսը, որ տեխնիկական։ Մեզ համար, ուրեմն բացած է, մեզ համար առաջտահերթ է ժամ շուտ մուտքագրել այդ հայցադիմումը սահմանադրական դատարան, որպեսզի տանք սահմանադրական դատարանին հնարավորություն մինչև ընտրությունները լուծում տալ, բավարարել այդ հայցադիմումը, որտեղ մենք նախապատրաստվում ենք ընտրությունների եւ ցանկանում ենք, որպեսզի ընտրությունները լինեն ազնիվ, լինեն թափանցիկ, լինեն արժանահավատ հասարակության համար, իսկ հանրային վերահսկողությունը այն պարագայում, եթե ցուցակները չեն հրապարակվում մասնակիցների, եւ մենք էլ այստեղ տեսնում ենք ակնհայտ ապացույցներ, որ ուրճացված են դրանք, շատ էլեմենտար նախնական տվյալներով մարտահարամարի մոտավորապես 2.780.000 ընտրող, ուրեմն մարդ է ապրում Հայաստանում, իսկ ընտրողների թիվը տալիս են 2.450.000, մինչդեռ բոլոր ընտրություններում աշխարհում տեղի ունեցող մոտավորապես 1/3-ը մինչև 18 տարեկան չլրացած մարդիկ են, ովքեր ուրեմն ընտրելու իրավունք չունեն, 1/3-ը։ Իսկ այստեղ ինչ է ստացվում, ուրեմն այստեղ կա լուրջ խնդրեմ, մենք ուրիշ ճանապարհ
չգտանք, մենք ճանապարհ ենք տեսնում համագործակցության միջոցով հանրապետական կուսակցության հետ այս շտաբի շրջանակներում։ Եթե հանրապետական կուսակցությունը մասնակցեր, այլ ձև կար, որպեսզի միասին ստուգենք իշխող ուժի հետ բոլոր ընտրացուցակները, եւ եթե բոլոր ընտրություններին մասնակից կուսակցությունները կամ շտաբին անդամակցող եւ ընտրություններին մասնակցող կուսակցությունները վավերացնեին իրենց ստորագրություններով, դա արժանահավատ կլիներ հասարակության համար։ Բայց այդ ընտրացուցակները, այդ ընտրացուցակների իսկությունը արժանահավատ կլիներ հանրության համար։ Բայց քանի որ հանրապետական կուսակցությունը հրաժարվեց մասնակցել շտաբի աշխատանքներին, հերացավ, մենք հանգեցինք ուրեմն ադմինիստրատիվ արգելափակումների, վարչական արգելափակումների, այսինքն այն դիմումը, որը ներկայացվեց, դրան պատասխան չտրվեց։ Մեզ չտրամադրվեցին այն մարդկանց ցանկը, ովքեր ընտրելու իրավունք ունեն, բայց տվյալ պահին բացակայում են, որպեսզի մենք ստուգեինք նրանք ընտրությունների օրը ներկա են, թե չէ։ Այսինքն այս ընտրացուցակների հարցը լուծելու միակ հնարավորությունը դա սահմանադրական դատարանի արդար վճռի միջոցով, եւ մենք հույսով ենք, որ այդ վճիրը պետք է կկայացվի։ Մենք հույսով ենք, ամենայն դեպս մեր կողմից ամեն ինչ անում ենք, այդ շտաբը իր կողմից ամեն ինչ անում է։ Սա է, իսկ մնացած հարցերը, ուրեմն, եթե այդպիսի հարցեր կան, խնդրեմ կարող եք ուղղել։ Այնուհետև այդ բոլոր խնդիրները պետք է ներկայացվեն, շտաբը որոշում կայացնի։ Այն ժամանակ, որ շտաբ ոչ մի բան չի ներկայացնում, այդ հայտարարություններով մենք չենք առաջարկում։ Այլ հարցեր։ Հարցեր կան։ Խնդիր տրվի անպայման դարձական։ Կներեք, սա ճշտում է ուղղակի։ Այն ինչ որ ասվեց ստեղ, մենք կարող ենք վստահաբար գրել, որ դաշնակցությունը մասնակցել է համաձայն։ Ուրեմն, դուք լավ գիտեք, որ խորհրդարանի ներսում այս խնդիրը բարձացվել է և դաշնակցության կողմից, և ժառանգության կողմից։ Ի տարբերություն ժառանգությանը, դաշնակցության ներկայացուցիչը տեխնիկական պատճառներով չի մասնակցում, քանի որ ընտրարշավ է, տեխնիկական պատճառներով ընտրարշավ է, և ուր որա պետք է ժամանի գրասենյակ։ Եթե դուք ժամանակ ունենաք և մի քիչ օգտվեք մեր անվճար սրճի և հյուրընկալության հնարավորությունից, ապա այդ դեպքում դուք այստեղ հնարավորություն կունենաք հանդիպելու Արմեն Ռուստամյանին, որը ուր որա կժամանի։ Նորից եմ կրկնում, երբ որ հայցադիմումը, գիտեք ինչ, ես այսօր չեմ կարող ասել, որտեղ տեխնիկական հարց է, պատգամավորները դրանցից ոմանք նաև մասնակցում են ընտրություններին, նաև մասնակցում են, մոտավորապես 20 ասեց։ Մոտավորապես, դե քանի պատգամավոր կա, 16 պատգամավոր կա, 18 պատգամավոր կա, եթե հաշվի առնել, որ մասնակցում են ընտրարշավին դրանցից շատերը, մասնակցում են ընտրարշավին, ուրեմն երևի թե որոշակի թվականակ կլինի ամեն դեպքում։ Անհրաժեշտ, ամենայն դեպս մենք այն պահանջը, որը օրենքը սահմանում է հայցով դիմելու համար սահմանադրական դատարան, բավարարել ենք։ Thank you.